ես իմ որդու արիւնը չեմ կարող այդքան հեշտ ու արագ մոռանալ կամ խաղաղության գնալ։ Եթե պետք է դրա համար ինձ մեղադրեն, խնդիր չկա։ Բայց ես չեմ պատրաստվում որևէ ադրբեջանցու հետ հարևանություն անելու կամ առավել եւս եղբայրություն անելու։ Ու իմ նման ես վստահ եմ, շատ ծնողներ են այդպես մտածում, կարող է մի փոքր տոկոս համաձայն լինի ադրբեջանցու հետ, եթե ներկայիս կառավարության իշխանության իրանք սատարում են ու ընդունում են քայլերը իշխանության, կարող է եւ ընդունեն եղբայրությունը ադրբեջանցու հետ։ Ես եւ իմ նման հարյուրավոր ծնողներ հաստատ չենք ընդունում ու չենք ընդունելու այդ բարեկամությունը։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։